been living here since ancient times. But their peace was shattered irrevocably. This story is as old as mankind. Ողջույն, Սիվիլնեթի տաղավարում այսօր ես հյուրընկալում եմ Ջիվան Ավետիսյանին, կինո ռեժիսոր, որի նկարահանած վերջին բնակիչ ֆիլմը մեծ էկրաններին է. Ողջույն Ջիվան, ուրախ եմ հյուրընկալել այս տաղավարում։ Մենք միասին ես ու դու մի ֆիլմ ենք նկարել Արցախի մասին, հայերը մռավից արաքս, եւ այդ ֆիլմը, որը դոկումենտալ ֆիլմ է, փաստագրական, Երկիր Մեդիան երևի մի 20 անգամ արդեն ցույց է տվել, հա, եւ ինչ սրանով սկսեցի նաեւ ասելու, որ քո թեմատիկան անընդհատ Արցախն է։ Գիտեմ, որ դու Արցախից ես, վերջին բնակիչն էլ, նույնպես իրադարձությունները տեղի ունեն քո հայրենի գյուղում։ Այո, ինչու՞։ Լսեք, իսկապես շնորհակալ եմ հարցի համար, որովհետև առանցքային կետերից մեկն է։ Ես որպես ռեժիսոր ցանկանում եմ նկարահանել, պատրաստել մեծ ֆիլմեր, բնականաբար ցանկացած ռեժիսորի երազանք է դա, ֆիլմեր, որ կդիտեն աշխարհի ցանկացած անկյունում տարբեր ժողովուրդներ, անկախ կրոնից, սեռից, տարիքից։ Բայց ինձ համար կա երկրորդ մի կարևոր հարցը, որ ես ուզում եմ իմաստային ապրել իմ կյանքը։ Դա նաև, որ իմ ռեժիսուրան, իմ արվեստը ծառայեցնեմ ի նպաստ Արցախի, որովհետև անկեղծորեն եմ խոսում։ Դա արդեն այստեղ կոնֆլիկտ չկա, երբ որ ռեժիսուրան ծառայեցնում ենք ինչ որ մի ավելի նեղ բանի։ Չեմ տեսնում։ Իմ մեջ չկա դա։ Եվ սա ինձ համար բնավ նեղ չի, որովհետև ցանկացած ոք իմ կարծիքով մեր հանրապետությունում, ընդհանրապես հայության մեջ, պետք է յուրաքանչյուրս առավոտ արթնանալով ի նպաստ մեկ քայլ անենք, որ ի վերջո Արցախի հանրապետությունը ճանաչվի եւ կարողանա, շատ կարեւոր մի բան, իր տարածքային ամբողջականությունը պահի այն ինչ որ ունենք այս պահին։ Դա շատ կարեւոր է եւ ես չեմ կարող մոռանալ ոչ վաղանցյալում իմ մանկությունը անցել է թե ինչի մեջով, եւ ես հիշում եմ շատ մարդկանց, ովքեր ապրում են իմ հիշողության մեջ, շատ դեպքեր։ Ի վերջո սա տուրք էր ինձ համար, որ ես կարողանամ ֆիլմի միջոցով խոսեմ եւ աշխարհին պատմեմ իմ մասին։ Ի վերջո անհատ առ անհատ կարող ենք մենք վերափոխել եւ վերել դեպի մեզ։ Ջիվան, Ավստրալիայում մարդը, Ֆրանսիայում, Աֆրիկայում, Լատինական Ամերիկայում դիտելով այս ֆիլմը, ինչ է զգալու, եւ կամ այսպես ձևակերպեմ, ինչ եք փորձել ասել այս ֆիլմը, որն է ուղերձը, կամ այսպես ասեմ, ով է վերջին բնակիչը։ Շատ-շատ լավ հարց։ Վերջին բնակիչը յուրաքանչյուրս կարող ենք լինել։ Ֆիլմում առաջին շերտում պատմության մեջ ֆիլմի բնակիչը Քարտաշ Աբգարն է, ով հրաժարվում է դեպորտացվել գնալ հայրենի գյուղից։ Սա պատմությունն է Արցախի, որով սկսում ենք ֆիլմը եւ ինչի միջով փորձում ենք անցկացնել մեր հերոսներին, բայց ի վերջո խոսում ենք մի թեմայի մասին, ֆիլմի ընթացքում այսպես հասնելով կուլմինացիայի, խոսում ենք համամարտկային արժեքներից եւ գաղափարական վերջի մենակիչը դա հենց աղջիկն է, յուրգան, ում փորձում են փրկել, այսինքն կինը որպես կյանք, այսինքն ցանկացած ոք երկիր մոլորակի վրա պատասխանատու է վաղվա օրվա համար։ Ասենք ամերիկացիները, ֆրանսացիները ունեն աշխարհի կործանման եւ փրկության իրենց ֆիլմերը։ Սա էլ պատկերացեք, իմ տեսլականը, իմ ֆիլմն է աշխարհի փրկության մասին, որովհետեւ մենք փորձում ենք մեր ֆիլմով այս անապահով աշխարհը սարքել, գոնե մեկ րոպե էլ ավելի ապահով, այսինքն սա բողոք է պատերազմի դեմ, եւ ֆիլմի պատմությունը բերելով համամարտկային արժեքների մենք կարողանում ենք հասանելի եւ ընկալելի լինել ցանկացած մեկին, օտար, որն ապրում է Ավստրալիայում կամ ցանկացած անկյունում։ Այս ֆիլմը ինչ է կարծում, եւ կան արձագանքներ, ինչպես են ընկալում շարքային ադրբեջանցիները։ Ես ինչու եմ ասում շարքային, որովհետեւ պարզ է այսօր պատերազմի մեջ ենք եւ պաշտոնական ռոպագանդան պարզ է ինչպես կընթունի, բայց զուտ մարդկայինորեն սովորական ինչ արձագանքներ կան, եւ ընդհանրապես այդ մասին հետեվում են, գրվում է, թե չէ։ Ֆիլմի մասին, վերջին մենակի մասին դեռ որևիցե շարքային ադրբեջանցու կողմից արձագանք չունեմ, բայց ինչ վերաբերում է օրինակ նախորդ իմ ֆիլմին Թևանիկին, որը որ տարբեր փառատոններում ես հրականատես եմ եղել, որ ադրբեջանցիները ֆիլմը դիտում են եւ գիտեք քննադատում են բնականաբար,
բայց դիալոգի ընթացքում, երբ որ ես կարողանում եմ դիրքերը պահելով, ճշգրիտ մեկնելով եւ հիմնավորելով պատմությունը, ի վերջո տեղիք են տալիս։ Իսկ Քարոշ Չամեքինան ադրբեջանական մի քանի հոդվածներ ունի իմ մասին գրել է, եւ որ այդտեղ ես հայտնի ֆալսիֆիկատոր եմ կամ սրիկայի մեկը, բնականաբար պետք է այդպես լինի, եւ վերջի հոդվածն իր ամենակարևորը, որտեղ որ խոստովանեմ, որ նրանք պարտվել են հայկական կինոմատոգրաֆին, որտեղ կայքում դրված թե իմ նկարը, թե Թևանիկի մասին է պատմում, իմ գործնեության մասին ռուսերեն հոդված հեքինազն է տպագրել, հրատարակել։ Ջիվան, ընդհանրապես Ադրբեջանում եւս կա Ղարաբաղյան թեմատիկայով ֆիլմ արտադրություն, եւ մեր ռեժիսորները, դուք հետեւում եք նրանց ֆիլմերին, նրանք ինչ տեսանկյունից են նայում, եւ հարցի շարունակությունը, փորձ արվում է համատեղ ինչ որ բան անելու։ Ես նրանց հետ երբևէ փորձ չեմ արել, անկեղծ խոստովանեմ, եւ չեմ փորձում։ Բայց այն ֆիլմերը, որ պատրաստում են Ղարաբաղյան թեմայի շուրջ, գոնե մեկ ֆիլմ, որի վերնագիրը ցավոք հիմա դժվարանում եմ հիշել, Խոջալույի մասին, բավական մեծ հաջողություն է ունեցել, եւ բավական մոտ խոսում են, որ 1 միլիոն դոլար բյուջե է ունեցել դոկումենտալ ֆիլմ Խոջալույի դեպքերի մասին, ցավով որ կարող են նրանք դրամի արկայության դեպքում մեզանից առաջ անցնել, եւ վախենում եմ ասել այդ միտքը, որ մեծ կինոփառատոններում ունենալ իրենց ֆիլմերը զորեղ, բնականաբար իրենց շահերը ներկայացնող։ Մի ֆիլմի հանդիպեցի, որը որ Վենետիկում ցուցադրվեց, Նաբաթեյանը, բայց կորցրեցի, հետո այդ ֆիլմը չկարողացա գտնել, ուր գնաց, ուր հասավ։ Այնուամենայնիվ կան ֆիլմեր։ Ուղղակի կա այսպիսի մի տենդենս, որ իրենց կինոմոտոգրաֆը Արցախի մոտիկանում է շատ միակողմանի։ Եթե մենք ուզում ենք աշխարհին պատմել, որ ընկալելի լինենք, չենք կարող խոսել այն դիրքից, որ ուղղակիորեն նրանց մեջ մարդ չկա։ Սա շատ կարևոր բանալի է, թե մեր եւ նրանց կոնֆլիկտում, եւ թե, գիտեք, անկեղծորեն, ես դիտել եմ գրեթե բոլոր ֆիլմերը սերբական, մակեդոնական, բոսնիայի, հերցեգովինական, իրարամերժ պատմություններ ներկայացնող ֆիլմեր ցանկացած տեղ կոնֆլիկտում, վերջապես Հոլոկոստի մասին։ Լավագույն օրինակները, որ օտար անկալի դու պետք է խոսես մարդու լեզվով, մարդկային ճակատագրի միջոցով պատմես, որ նա անկալի իր կաշվի վրա զգա այդ ամենը, եւ կարեկից կլինի քեզ, քո ֆիլմը կսիրի։ Դու մի առիթով ասել էիր, որ մարդը քեզ հետաքրքրում է ոչ թե խաղաղ պայմաններում, այլ պատերազմի ժամանակ։ Այո։ Գիտեք, ես սիրում եմ ասել, որ ցանկացած մարդու մեջ հանճարն են իրում։ Այս դեպքում կասեմ, որ ցանկացած մարդու մեջ գուցե մեծ զորահրամանատարն են իրում։ Ես չգիտեմ պատերազմի ժամանակ ես շարքայինս, թեկուզ սերժանտի ուսադիրներ ունեմ, ինչպես ինձ կդրսևորեմ, եւ չգիտեմ իմ կողքի գտնվող զինվորը նույնպես ինչպեսին կլինի, ուցե նա մեծ զորահրամանատար է լինելու հաջորդ հարվածի ընթացքում։ Այնպես որ մարդը կարծես թե իրեն դրսևորում է այնպիսին, ինչպիսին կա սոսկ ծայրահեղ ժամանակ, թե չէ խաղաղ պայմաններում տակուկ օֆիսում նստած կարող ենք մեծ մտքեր ասել, բայց այդ ճիշտ ճշգրիտ այդ ժամանակի վրա դու այնպես ինչ կաս, կարողա դու լինես վերջին տականք, կարող լինես վերջին մեծ մարդ, ազնիվ մարդ։ Երբ որ պայմանները էքստրեմալ են, երբ որ կա կյանքի ու մահվան կռի, երբ որ կա, որ կկորցնես քո կյանքը։ Իհարկե, դու լավագույնը կարող ես կորցնել ինքդ քեզ թանկագիններին, եթե դու ինչպես ես քեզ դրսևորում հենց այդ վարկյանին, այ մարդ ինձ հետաքրքիր է այդ պահին։ Մի մեծ գրող կար, ասում են, որ աղետի ժամանակ ինձ համար սոսկալեր տեսնել, թե մարդը որքան կարող է ցած ընկնել, այսինքն աղետը կարծես թե պետք է փորձենք իրար փրկել, բայց մարդիկ փորձում են, ասենք, ոսկեղեն եւ դիակապտությամբ, հասկանում եք ինչի մասին է խոսքը, այսինքն դա մարդ այն է, ինչ որ կա այդ պահին։ Ջիվան, ես համաձայն եմ, որ ընդհանրապես երբ խոսքը վերաբերում է ֆիլմ արտադրությանը, եւ երբ խոսքը չի վերաբերում պրոպագանդային, այլ վերաբերում է բարձրարժեք գործին, այնտեղ չպիտի լինեն, ասենք, մարդասպան ադրբեջանցի եւ հումանիստ հայ կամ հակառակը, սա միանշանակ է, բայց մի բան եմ նկատել, եւ քանի որ դու ես նաեւ այս բանի մեջ, դու ես ֆիլմեր շատ անում, ես ուզում եմ հետեւյալ հարցը տամ։
Սովորաբար այս նման ֆիլմերում դրանք լինեն խաղարկային, թե ասենք փաստագրակ, վավերագրական ֆիլմեր, հա, հիմնականում այս միտումը կա, որ ուրեմն հայը զոհն է, ադրբեջանցին վայրագն է, բայց նաև լավ ադրբեջանցիներ կան, հա, բայց ես ուզում եմ հետևալից մոտենալ, մենք երբ հնարավորություն կունենանք դիտել օրինակ ֆիլմ, գուցե շատ պրովոկատիվ բան եմ ասում, երբ որ հայն է սպանում ադրբեջանցուն եւ ադրբեջանցին է զոհը, երբ որ սա ինչու չեն կարող նման ֆիլմ պատասխանեմ, պատասխանեմ ին ֆիլմով առաջի հերթին ես երբեք չեմ տեսնում հային զոհ, ես բացառել եմ այդպիսի տեսակը մեր, եւ ես աշխարհում եկ պատծվում եմ որպես հաղթող, եւ հաղթողի իմաստի մեջ կարող ցանկացած արդեն իր դեսեվորները տեսնել մտքի։ Իմ ֆիլմում վերջին մենակիցը զոհ չի, նա ամենահամար եւ ամենա այսպես կողահաստ հայն է, որը չի հեռանում, բոլորը հեռացել են գյուղից, ինքը չի հեռանում։ Ես չեմ ցանկանում գնալ, ինչ ունեք ինձ հետ։ Հետո կա այնտեղ մի այսպես ռեժիսորական գեղեցիկ լուծում, սպանվում է կոմենդանտը, կարծես թե զորահրամանատարը, և լուծում այնպես են կարել, որ հայն էլ ունի պատճառի, բայց բացահայտ չի ով է սպանել, սպանեց ադրբեջանցին, սպանեց հայը, թե կարող է սպանել, որ ուներ պատճառը, ուղղակի գեղարվեստական լուծման մեջ այդպես գեղեցիկ է լինելու անհայտ սպանություն, բայց նա ուներ իր պատճառը, և այո, ուցե մեկ այլ հանդիսատես որոշի, որ հենց Աբգարն է սպանել, ես բացառում եմ այն տեսակը, գիտեք, հոգնել եմ լինել գաղթական, հոգնել եմ լինել զոհ, ես վերջապես ուզում եմ լինեմ իմ հողի վրա շատ ամուր եւ թելադրող ցանկացած մեկին, եւ իմ կինոմատոգրաֆով ես փորձում եմ ոչ թե որ բավարարվել հայաստանյան հանդիսատեսով կամ Արցախով կամ հայկական սփյուռքով, ոչ, ես ուզում եմ ոչ ձգել Արցախի թեմայով համաշխարհային կինոմատոգրաֆի հետ, կներեք անհամեստություն կարող են չի, բայց դա շատ նորմալ է, որովհետեւ բայց ես փորձում եմ հավասարը հավասարի հետ լինել, եւ ես էլ եմ ասում, գիտեք որքան երջանիկ մարդ եմ, որ փոքր ազգի ներկայացուցիչ չեմ, բայց ունեմ երկրորդ հանրապետություն, դա ֆանտաստիկ մեծ երջանկություն է, այդ իսկ Աստված տա, որ ես երջանկությունը ապրեմ իր բոլոր սերունդները։ Վերադառնամ ֆիլմին, պրեմիերան եղավ ամսի 17-ին մեծ էկրանում, հիմա մի քանի կինոթատրոններում գնում է, գոհ ես դու ընթացքից, այցելությունից, արձագանքներից, ինչ կարող ես ասել, թեև ընդամենը 6-7 օր է անցել։ Կարծում եմ, որ լավ է, որովհետև ի վերջո մեր ֆիլմը կոմերցիոն նպատակներ չունի, այսինքն ավելի փառատոնային, ավելի մտածող հանդիսատեսի ֆիլմ է, հաճախում են, կարևոր դրական կողմը նա է, որ հաճախում են երիտասարդներ, այսինքն ուսանողների թիվը շատ մեծ է, հաճախ ես կինոթատրոններում եմ զրուցում եմ նրանց հետ, դա շատ լավ է, եւ կարծես թե իր թեկուս քիչ, բայց իր թիվը պահում է, եւ գուցե 10 կամ 15% չափով մեկ շաբաթացածքում աճ է գրանցել, այսինքն դրական զրույցների արդյունքում փոքրինչ մեր թիվը մեծացել է հանդիսատեսի, դա շատ լավ է, դիտողները հետեւյալն են առաջ քաշում, որ մնաց հարցեր մեզ մոտ, եւ մեր ցանկությունը հենց դա է եղել, որ մնան հարցեր, եւ ինչպես մեր հերոսներն են ֆիլմում որոշումներ կայացնում, ինչպես վարվել սոցիալական պահին, այնպես էլ հանդիսատես դու որոշելու ես, երեխան ծնվես թե ոչ, եթե դու հավատում ես հրաշքի, յուրաքանչյուր ճակատագիր ինչպես է լինելու, որովհետև յուրաքանչյուրից է կախված նրա ճակատագիրը, եթե մենք շարունակում ենք այս պատերազմը, ապա տասնյակ հազարավոր նման ճակատագրեր են լինելու, բաց վերջաբանով ֆիլմ դուք եք որոշում, ես Պիղատոսի պես ձերքես լվացել եմ, այ մարդ Աստծո, որոշեք շարունակելու եք այս պատերազմը թե ոչ, եւ սա ուղղված է ոչ մեզ, ոչ ադրբեջանցին, համայն մարդկությանը, շարունակելու եք, այդպես որ եթե կոնֆլիկտ իմ մեզ մյուս չի, ես երկիր մոլորակում իմ մինչև մեծ էկրան բարձրանալը Ոսկե ծիրանում էր ցուցադրվել, եւ այն ժամանակ հիշում եմ քննադատություն, ես ռադիոընկերություններից մեկով խոսք էր գնում, որ շատ է ֆիլմում ադրբեջանական խոսակցությունը, սա իհարկե հասկանալի է, որտեղ հիմնականում իրադարձությունների կենտրոն հենց ադրբեջանցիներն են, եթե սա թողնենք մի կողմ համարելով, որ սա զուտ պրոպագանդա է, արդյունք է, որ հայ մարդու ականջին այլևս այնքան անհարիր է, որպեսզի լսի ադրբեջաներենը, սա թողնենք մի կողմ, ընդհանրապես
ինչ քննադատություն ես լսում ֆիլմի հասցեին, թեև նոր է կրկնում եմ ընդամենը մեկ շաբաթ է որ ցուցադրվում։ Մի փոքրիկ բան ուղակի Ադրբեջանի վերաբերյալ։ Ամենահետաքրքիրն այն է, որ հանդիսատեսը չի ընկալում հետևյալը, որ ֆիլմում ադրբեջաներեն հնչում են ադրբեջանցիների կողմից։ Հայը, երբ խոսում է ադրբեջանցու հետ, խոսում է հայերեն, եւ նա ընկալում է հայերենը։ Ադրբեջանցին խոսում է ադրբեջաներեն եւ հայը ընկալում է։ Այս կարևոր դիալոգը, որ ամեն մեկը խոսում է իրենց մայրերի լեզվով եւ ընկալում է միմյանց, սա ֆիլմի գեղեցիկ էլեմենտներից մեկն է։ Բաց թողած խոսում են ադրբեջաներեն, ի վերջո էս հայը շրջապատված ադրբեջանցիներով ինչ պետք է լիներ։ Սա անցանք։ Քննադատությունը հետևյալն է եղել, եւ ես շնորհակալ եմ, որ ինձ մասնագիտական որոշակի ուղղություններ, դիտարկումներ են արել, օրինակ նշեմ Զավեն Բոյաջյանի մտքերը, որ գուցե ֆիլմում երաժշտությունը շատ էլ օգտագործված, պատկերի ուժը արդեն իսկ բավարար էր, կարող էր որոշ տեսարաններ չլինել երաժշտությամբ, որովհետեւ պատկերն արդեն այնքան խոսուն է, որ հավելյալ, այսպես ասած, կաստիլի օգնության կարիք չկա, ինքը արդեն այնքան զորեղ է։ Կներեք, ի վերջո ես ինքս հրաշագործ չեմ, փորձում սովորել։ Այնպես որ կա նման կարծիքներ, որոնք որ միանշանակ ինձ բոլոր կարծիքներն են հետաքրքիր, եւ մի շատ կարծիքներ ինձ կօգնեն հետագայում ել ավելի ամուր եւ ավելի կայացած գործանելու համար։ Իդեպ, ովքեր չգիտեն, ասեմ, որ երաժշտության հեղինակը աշխարհահռչակ Սերժ Թանկյանն է։ Այո, ես ասեմ, նա ֆանտաստիկ երաժշտություն է գրել, եւ ես կարող եմ համաձայն չլինեմ կարծիքների հետ, ուղղակի հարգելով Զավեն Բոյաջյանին, ես այդ օրինակը բերեցի, որ գուցե որոշ տեղեր անհրաժեշտ չէր երաժշտությունը, որովհետեւ պատկերն արդեն իսկ զոր է։ Ի վերջո կինոմատոգրաֆական լեզուը ինչպես կօգտագործես երաժշտությունը, եւ բնականաբար պետք է տաղանդ եւ փորձ։ Ինչ է սպասվում, այսինքն ամենադժվարը արվել է, նկարվել, հավաքվել, հիմա ցուցադրվում է սրանից հետո։ Ինչ ես կասեմ, դժվարինը դեր արժե։ Դժվարին մասը այո։ Դեր արժեվում է։ Ահա։ Որովհետեւ մեկ այլ հարցը ֆիլմ նկարել, մեկ այլ հարցը ֆիլմը տեղ հասցնել։ Ուրախություն բոլորիս կասեմ, որ ֆիլմը ունի համաշխարհային դիստրիբյուտոր, մենք կարողացանք հայկական արտադրության ֆիլմը հանձնել համաշխարհային ընկերության, ով զբաղվելու է ամբողջ աշխարհում ֆիլմի ցուցադրումը։ Դա կարևոր հարց է մեզ համար։ Ոչ միայն մենք փորձենք մեր ֆիլմը առաջ տանել, այլ համաշխարհային 50-60 տարի փորձ ունեցող կամպանիաները վերցնեն մեր ֆիլմը եւ առաջ տանեն, դա շատ կարևոր է։ Հիմա առաջադրված ենք Ոսկե գլոբուս մրցանակաբաշխությանը, 65 ֆիլմից մեկն ենք, հուսանք նոմինացվող 5 ֆիլմերից մեկը լինենք։ Բոլոր ֆիլմը փորձում ենք առաջ տանել, թե փառատոնային եւ թե նաեւ հայկական համայնքներում ցուցադրություններ կազմակերպելով, արդեն ասացի համաշխարհային դիստրիբյուցիայի մասին։ Սա երկրորդ բաժինը ոչ ավելի ես թեթև չի, քան առաջինը, որովհետև ֆիլմ աշխարհում եկ տարածել կինոյի մակարդակում դա շատ բարդ բան է մեզ համար։ Շնորհակալություն Ջիվան, ուրախ է այստեղ զրուցելու վերջին բնակիչը ֆիլմի մասին, որը պատմում է Արցախի գյուղերից մեկում մի բնակչի մասին, ով այդ 88-89 թվականների, 90 թվականի դեպորտացիայի ժամանակ, որ իրականացնում էին ոչ միայն ադրբեջանցիներ, այլ խորհրդային միությունը, հրաժարվում է հեռանալ սեփական տնից, և միջև վերջ, նույնիսկ երբ նրա բարեկամները թողնում հեռանում են, ինքը որոշում է, որ պետք է մնա, և որտեվ դա իր տունն է, և նաև հիշեցնենք, որ ֆիլմը մեծ էկրաններին և այս օրերին ցուցադրվում է Երևանի տարբեր կինո թատրոններում։ Շնորհակալություն Ջիվան, մաղթում եմ հաջողություններ քո այս ռեժիսորական գործունեության ընթացքում։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի հետ, որը նկարել է իր ֆիլմերից, որ արդեն մեծ էկրան է բարձրացրել իր վերջին ֆիլմը, վերջին բնակիչը։ Շարունակեք հետևել Սիվիլնետին։